Արցախի հանրային ռադիոյի եթերում այսօր լրատվականի հիմնական թողարկումն է, ստուդիայում Անի Մանգասարյանը, բարև ձեզ, նախ օրվա նորությունների մասին համառոտ։ Պաշտպանության բանակի հարավային ուղությամբ տեղակայված զորամասերից մեկում զինծառայող է հանկարծամահ եղել։ Այսօր Արցախի հերոս Զորի Բալայանի ծննդյան օրն է։ Հայաստանի սահմանադրության փոփոխությունների հանրաքվեն կկայանա ապրիլի 5-ին։ Նախնական արդյունքներով Ադրբեջանի խորհրդարանական ընտրությանը մասնակցել է ընտրելու իրավունք ունեցող քաղաքացիների շուրջ 55%-ը։ Տեղացած զիան պատճառով միջպետական երթուղիների գրաֆիկը չի տուժել։ Այժմ այս և այլ իրադարձությունների մասին մանրամասն։ Փետրվարի 9-ին ժամը 7:45-ի սահմանում Պաշտպանության բանակի հարավային ուղությամբ տեղակայված զորամասերից մեկում նախնական տվյալներով հանկարծամահ է եղել զինծառայող Վալերի Նելսոնի Պետրոսյանը։ Ինչպես տեղեկացնում է Պաշտպանության նախարարության մամլոցարայությունը, դեպքի մանրամասները պարզելու համար կատարվում է քննություն։ Արցախի Պաշտպանության նախարարությունը կիսում է կորստյան ծանր վիշտը և իր զորակցությունը հայտնում մահացած զինծառայողի ընտանիքի անդամներին, հարազատներին և ծառայակիցներին։ Նախագահ Բակո Սահակյանն այսօր շնորհավորական ուղերձ է հղել Արցախի հերոս ոսկի արծիվ իշխանանշանի ասպետ գրող հրապարակախոս Զորի Բալայանին ծննդյան 85-ամյակի կապակցությամբ։ Ուղերձում ասված է. «Հարգարժան Զորի Հայկի, Արցախի ժողովրդի իշխանությունների եւ անձամբ իմ անունից ի սրտե շնորհավորում եմ ձեզ հիշարժան Հոբելյանի ծննդյան 85-ամյակի կապակցությամբ. Ձեր ամբողջ կյանքը դուք նվիրաբերել եք հայրենիքին անձնվիրաբար ծառայելու վեհ գործին, դարձել եք նրա կենթանի հերոսներից մեկը և ձեր արժանի տեղն եք զբաղեցրել մեր նորագույն պատմության մեջ. Կանգնած լինելով Ղարաբաղյան շարժմանակունքներում միշտ ապրել եք հարազատ ժողովրդի հոգսերով և արել եք հնարավորը նրա նվիրական իղձերի ու երազանքների իրականացման համար. Մեկ անգամ ևս շնորհավորում եմ ձեզ և մաղթում երկար տարիների կյանք, խաղաղություն, քաջառողջություն ու ամենայն բարիք»։ Ասված է Բակո Սահակյանի շնորհավորական ուղերձում։ Այժմ լսենք մեր աշխատակից Վարսիկ Հարությունյանին, ով այսօր հեռախոսակապով զրուցել է Զորի Բալայանի հետ։ Բժիշկ, գրող, հրապարակախոս, ճանապարհորդ ու այսպես կարելի է երկար շարունակել, քանզի իր մասնագիտություններում և կոչումներում եզակի է Զորի Բալայանը։ Հասարակական քաղաքական գործիչը միշտ էլ իր ուշադրության կենտրոնում է պահել հայության հոզող խնդիրները։ Նա նշանակալի ավանդ է ունեցել Արցախյան ազատագրական պայքարում, հրապարակումներով անդրադարձել ազատամարտի տարեգրությանը, դրանով նպաստելով աշխարհասփյուռ հայության համախմբմանը։ 85-ամյա Հոբելյարին այսօր էլ մտահոգում է Արցախ ցուցակը։ Ես պիտի ասեմ, որ մի քիչ այս օրերին, այս ամիսներին, այս տարիներին շատ են մտահոգված, ես պիտի ասեմ, պետք չի մտահոգվել, ոչ մի բան չի լինելու, կտեսնեք, ոչ մի վատ բան չեք տեսնելու, և թող թուրքը չկարծի, որ կարող է, այն ինչ որ հիմա հաչելով ասում է, մի բան է հասնի, ոտ պասմոտրիցի, Աստված պահի Ղարաբաղցիներին, Աստված պահի հայությանը, Աստված պահի հայերին աշխարհով մեկ երջանիկ եմ, որ այսպիսի ազգում ենք։ Հայդատի և Արցախի հարցի արդար լուծմանը Զորի Բալայանը զինվորագրվել է անցած դարի 60-70-ականներին։ Իր հեղինակած «Օջախ» գրքում անդրադարձել է Հայաստանի, Նախիջևանի և Արցախի թեմային։ 1988-ին նա եղել է ծավալված Ղարաբաղյան ազգային ազատագրական շարժման ղեկավարներից ու գաղափարախոսներից մեկը։ 1992-94 թվականներին ակտիվ մասնակցություն է ունեցել ռազմակաղակական նշանակության հարցերի մշակման գործում։ Պարբերաբար եղել է ռազմաճակատի ամենաթեժ կետերում և իր ներկայությամբ ոգևորել հայ զինվորին, որի համար ստացել է կոմիսար պատվանունը, եղել է բազմաթիվ արտասահմանյան երկրների կողմից Արցախին ցույց տրվող մարդասիրական օգնության նախաձեռնողն ու կազմակերպիչը, այսօր էլ նա հոգով Ղարաբաղում է։ Ինչ որ լավ է այս աշխարհում, բոլորն էլ կա Ղարաբաղում, բոլորն էլ կա և ավելին սար չի հասնի մեր սարերին, ինչպես մայրին ողջ աշխարհի մայրերից է լավն է բարի, այնպես հողն իմ Ղարաբաղի քաղցր և թող Աստված պահի, և կպահի մի կասկածի Աստված էլ է Ղարաբաղցի, ցավը տանեմ Ղարաբաղին, ցարը տանեմ Ղարաբաղցիներին»։ Դե ինչ, մեզ մնում է շնորհավորել նշանավոր հային և մաղթել նրան անսպառ եռանդ։ Վարսիկ Հարությունյան, այսօր։ Դուք լսում եք Լուրեր։
Պետական նախարար Գրիգորի Մարտիրոսյանը փետրվարի 9-ին հրավիրել է խորհրդակցություն նվիրված հանրապետությունում տեղացած առանձյան հետևանքով առաջացած խնդիրներին ու այդ ուղղությամբ իրականացվող աշխատանքներին։ Այս մասին հայտնել են պետական նախարարի աշխատակազմի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնից։ Համապատասխան տեղեկատվությամբ հանդես են եկել քաղաքաշինության նախարար Կարեն Շահրամանյանը, արտակարգ իրավիճակների պետական ծառայության տնօրեն Վլադիկ Խաչատրյանը, քաղաքապետ Դավիթ Սարգսյանը։ Իր խոսքում Վլադիկ Խաչատրյանը նշել է, որ առավոտյան ներհանրապետական բոլոր ուղղություններով ճանապարհներն անցանելի էին, փակեր միայն Քարվաճար սոթ քատվածը։ Չնայած ճանապարհը բացել և իրականացվել են աղցանման աշխատանքներ, այն օրվա ընթացքում շարունակում էր մնալ դժվարանցանելի։ Վլադիկ Խաչատրյանը նշել է, որ ծառայությունը թեժ գծի միջոցով և օնլայն հարթակում բնակչության հետ ապահովում է հետադարձ կապը, հորդորելով գիշերային ժամերին երթևեկել խիստ անհրաժեշտության դեպքում։ Հաշվի առնելով, որ այս օրերին պաշտպանության բանակում տեղի են ունենում երթման արարողություններ, պաշտպանության նախարար Կարեն Աբրահամյանը ներկայացրել է զինծառայողների ընտանիքների ապահով տեղաշարժի ուղղությամբ իրականացվող աշխատանքները, ակնկալելով այդ հարցում նաև համապատասխան գերատեսչությունների աջակցությունը։ Գրիգորի Մարտիրոսյանը ընդգծել է աշխատանքների օպերատիվությունն ու հետևողականությունն ապահովելու անհրաժեշտությունը, հարկ եղած դեպքում ավելացնելով աշխատաուժն ու տեխնիկական միջոցները։ Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի հասարակայնության հետ կապերի վարչության հաղորդագրության համաձայն Հանրապետության նախագահը ղեկավարվելով Սահմանադրության 206-րդ հոդվածով ստորագրել է հրամանագիր Սահմանադրության փոփոխությունների հանրակվեն ապրիլի 5-ի նշանակելու մասին։ Հրամանագրում նշված է. Հայաստանի Հանրապետության Սահմանադրության փոփոխությունների հանրակվեն նշանակել 2020 թվականի ապրիլի 5-ին։ Այսօր Հայաստանի արտգործնախարար Զորաբ Մնացականյան աշխատանքային այցով կմեկնի Վեննա մասնակցելու և ելույթով հանդես գալու միջուկային անվտանգության հարցերով միջազգային նախարարական համաժողովին։ Այցի շրջանակներում տեղի է ունենալու նաև եվրոպական երկրներում և միջազգային տարածաշրջանային կառույցներում հավատարմագրված Հայաստանի դիվանագիտական ներկայացուցչությունների ղեկավարների հավաք։ Արցախի Հանրապետությունում ընտրությունների շեմին Ադրբեջանը տեղեկատվական հարձակումներ է իրականացնելու հայկական կողմի վրա։ Նման կանխատեսում է արել մարդկային զարգացման միջազգային կենտրոնի ղեկավար Թևան Պողոսյանը։ Նա նշել է, որ եթե սահմանին չեն կրակում, դա չի նշանակում, որ պատերազմը վերջացել է։ Ժամանակները փոխվել են և հակառակորդը կարող է օգտագործել տեղեկատվական գործիքները և դրա միջոցով փորձել վախեցնել հասարակությանը։ Մենք պետք է մեր զգոնությունը չկորցնենք ու պետք է նպատակներ դնենք մեր առջև, ասել է Թևան Պողոսյանը։ Ադրբեջանում մեկնարկել է արտահերթ խորհրդարանական ընտրությունների ձայների հաշվարկը։ Բազմաթիվ անհատ քաղաքացիներ, լրագրողներ ու դիտորդներ ահազանգում են մեծ թվով ընտրախախտումների մասին։ Տիպիկ ադրբեջանական կեղծված ընտրություններ էին, ակնհայտորեն բազմաթիվ խախտումներով, ընդդիմադիր գործիչներից շատերը խոսում էին, որ ընտրացուցակներում բազմաթիվ խնդիրներ են առկա, հանգուցյալներ են քվեարկում, լցոնումներ են տեղի ունենում։ Ընտրությունները հենց այդ միջավայրում էլ անցան, որևէ դրական քայլ չարձանագրելով ադրբեջանի ընտրական պատմության մեջ, ասել է Հայաստանի ազգային ժողովի պատգամավոր Տաթևիկ Հայրապետյանը։ Նախնական արդյունքներով ընտրությանը մասնակցել է ընտրելու իրավունք ունեցող քաղաքացիների շուրջ 55%-ը։ Տաթևիկ Հայրապետյանի կարծիքով թիվը նկարված է, սակայն կարող էր եւ ավելի մեծ լինել։ Ադրբեջանի Միլի Մեջլիսում առկա 125 տեղի համար պայքարում էր 1321 թեկնածու, այսինքն յուրաքանչյուր պատգամավորական մանդատի համար պայքարել է մոտ 11 հոգի։ Սպանդանոցային մորթը պարտադիր պահանջ կդառնա նաև Արցախում։ Ինչու, ինչպես եւ երբ հարցերի պատասխաններին եւ սպանդանոցային պարտադիր մորթին անցնելու նախապատրաստական աշխատանքների ընթացքին անդրադարձել է Վան Նովիկովը։ Արցախում եւս սպանդանոցային պարտադիր մորթի անցնելու վերաբերյալ օրենսդրական նախագծերի փաթեթն արդեն իսկ մշակման փուլում է։ Այս մասին մեզ հետ զրույցում տեղեկացրեց գյուղատնտեսության նախարարության սննդամթերքի անվտանգության պետական ծառայության պետ Արթուր Ներսիսյանը։ Նրա հավաստմամբ օրենսդրական որոշման նախագծի և ոլորտի իրավական կարգավորումների հիմքում լինելու է ամենաարդյունավետ գործիքակազմը, որը ներառելու է հանրային քննարկման, ինչպես նաև ոլորտի փորձագետների ուսումնասիրությունների արդյունքը։ Ինչպես հայտնի է, Հայաստանի Հանրապետությունում սպանդանոցային պարտադիր մորթի անցնելու որոշումը հետաձգվել է։ Արցախում այս ժամանակահատվածը կծառայի համապատասխան ուսումնասիրությունների անցկացման նպատակին։ Ըստ Արթուր Ներսիսյանի, համակարգի ներդրման ժամանակացույցը կհստակեցվի համապատասխան ուսումնասիրություններից ու վերլուծություններից հետո միայն, իսկ մինչ այդ
իրավական փաթեթն է նախապատրաստվում, զուգահեռ իրազեկման աշխատանքներ են իրականացվում։ Արցախյան հանրապետության գյուղատնտեսության նախարարության պաշտոնական կայքեջում տեղադրված է մշակված հարցման փաթեթ, որին կարող են դիմել ցանկացած քաղաքացի տարբեր հարցումներով ոլորտի վերաբերյալ, նաև մասնագիտական խմբերը ուսումնասիրություն են իրականացնելու սպանդանոցների ինչպիսի տեղաբաշխվածություն պետք է լինի կապված համայնքների մեկը մյուսից հեռավորությունից, անասնագլխականակից, փորձագետները ևս վերլուծություն կիրականացնեն, ինչպես նաև հանրության կարծիքը վերկլուծվի, այնուհետև ըստ դա արդեն կորոշվի, ինչպիսի ժամկետներ սահմանել, ինչպիսի ժամկետներում անցնել պարտադիր սպանդանոցային մորթին։ Մսի իրացման շուկայում սպանդանոցային պարտադիր մորթի անցնելու որոշումն ըստ մեր զրուցակցի պայմանավորված է նախ եւ առաջ Արցախի եւ Հայաստանի Հանրապետության իրավատնտեսական միասնական դաշտով եւ ըստ այդ օրենսդրությունը համապատասխանեցնելու անհրաժեշտությամբ։ Բացի այդ, ցանկացած երկիր արտահանելուց առաջ բնական է, որ տվյալ ապրանքատեսակ համապատասխանի իր որակական հատկանիշներով, իր ապրանքողից հաստատքը պետք է համապատասխանի տվյալ երկրի իրավական դաշտին, իրավական պահանջներին։ Բնական է, որ եթե Հայաստանի Հանրապետությունը անցնելու պարտադիր սպանդանոցային մորթին, ապա պետք է արտահանելու դեպքում նաև այդ հաստատուղթը ունենա։ Սպանդանոցային մորթը միայն արտահանման անհրաժեշտությամբ է պայմանավորված, թե գյուղերում առաջվա նման կարող են ասենք իրենց անասունը մորթել և վաճառել վերավաճառողների։ Քննարկումները բոլոր նման խնդիրները վերհանելու համար է և ընդհանուր եզրահանգման արդյունքում արդեն կարող ենք կոնկրետ որոշել ինչպիսի ուղղությամբ շարժվել։ Մենք ամենաօպտիմալ, ամենաարդյունավետ իհարկե որոշումն ենք կայացնելու։ Սննդամթերքի անվտանգության պետական ծառայության պետն ընդգծել է, որ սպանդանոցային մորթին անցնելու գործիքակազմի մշակման գործընթացում մեծ նշանակություն ունի նաև Հայաստանի համապատասխան փորձը։ Այդուհանդերձ, համակարգի ներդրման առանցքում, ըստ կատարված ուսումնասիրությունների արդյունքի, նաև տեղական առանձնահատկություններն են նախատեսվելու։ Շարունակում ենք լրատվությունը։ X Florence եւ կանաչ ճանապարհ երիտասարդական կազմակերպությունների կողմից աշխատանքներ են տարվում Քարվաճարի 3 լեռնագագաթները բացահայտելու ուղղությամբ։ Հեռախոսակապով հաղորդում է Շաումյանի շրջանում մեր արտասիքային թղթակից Թամար Գրիգորյանը։ Ինչպես ավելի վաղ մեծ այդ զրույցում նշել էին արշավի նախաձեռնողներ ու համակարգողներ Արցախի զարգացման ծրագրի երիտասարդական հասարակական կազմակերպության նախագահ Արտավազ Բոյաջյանն ու Explorers ակումբի եւ կանաչ ճամբար հասարակական կազմակերպության հիմնադիր Էդուարդ Մկրտչյանը արշավը նպատակ ուներ բացահայտել Արցախում լեռնագնացության հնարավորություններն ու հնարավորինս աջակցել տեղում լեռնագնացային զբոսաշրջության զարգացմանը։ Explorers Արցախ բացահայտում են Քարվաճարը նախագծի շրջանակներում կազմակերպված ու իրականացված արշավի հիմնական խոչընդոտներից են եղել տեղեկատվության պակասն ու քարտեզի վրա եղած ու իրական ճանապարհների որոշակի անհամապատասխանությունը։ Եվ քանի որ արշավը հետազոտական բնույթի էր, արշավորդները նպատակ ունեին հնարավորինս տեղեկատվություն հավաքել ու հանրայնացնել այն, այդպիսով աջակցելով այս զբոսաշրջիկների ու արշավորդների, որպես առաջին քայլ արդեն պատրաստ է Քարվաճարում նվաճած երկու գագաթների՝ Հայաձորի և Հարավասար լեռների երթուղիները, որոնք կարելի է օգտագործել View Ranger հավելվածի միջոցով։ Ինչպես մեծ զրույցում նշեց Էդուարդ Մկրտչյանը, տվյալ ծրագիրը հնարավորություն չի տալիս հետևել, թե քանի օգտատեր է օգտվել երթուղուց, սակայն հեղինակները հույս ունեն, որ այն օգտակար կլինի Քարվաճար այցելող արշավորդների համար։ Առաջիկայում ծրագիր ունենք կրկին գալ Քարվաճար նախորդ արշավի ժամանակ, չհասցրինք նվաճել Սև ժայռի գագաթը, ուզում ենք վերադառնալ ու բարձրանալ այդ լեռը ևս։ Դուք լսում եք լուրեր։ Երեք տեղացած առաձյունը երեխաների մեծ ուրախություն բերելով խնդիրներ հարուցեց վարորդների համար։ Ինչ վիճակում են մայրաքաղաքի ու հանրապետության ավտոճանապարհները։ Հասցրել են արդյոք սանմակրմամբ զբաղող ընկերությունները մաքրել ձյունն ու բացել ճանապարհները։ Հարցերի պատասխանները փորձել է գտնել մեր թղթակից Յուլիա Վանյանը։ Միջպետական երթուղիների գրաֆիկը տեղացած ձյան պատճառով չի տուժել, մեծ զրույցում ասաց կենտրոնական ավտոկայանի շահագործման բաժնի պետ Շահեն Գասպարյանը։ Ատավար միջպետական երթուղիները՝ թող երկուսը Ստեփանակերտ Գորիս Երևանը եւ Ստեփանակերտ Քարվաճար Երևանը։ Իսկ ահա ներ հանրապետական երթուղիներից որոշները հնարավոր չէ իրականացնել։ Կարիասը 5 երթուղ 3 չի կայացել, իսկ ասորա դրությամբ չի կայացել նաև 5 երթուղը։ Հայմ թվարկել դրանք են Մոխրաթաղ, Մադաղիս, Մուշկապատ, Շեխեր, Ավետրանաց, Ուխտաձոր և Քարվաճար երթուղիները։ Տեղ-տեղ կա մեր կասարությունը, որ դժվար անցանորեն դրա համար այդ երթուղները չի կատարվել, իսկ մասած բոլոր երթուղները ասորա ըշչված ուսակի բոլորը կատարվել։
Շահին Գասպարյանի խոսքով Արցախուղի ընկերությունը մաքրում է միայն Մայրուղին, իսկ դրանից մինչև գյուղ հատվածը երթուղայինների համար շարունակում է անանցանելի մնալ։ Այդ պատճառով էլ սպասարկումը հնարավոր չէ իրականացնել։ Նա նաև նշեց, որ Արցախուղին մաքրման աշխատանքները սկսում է առավոտյան ժամը 7-ին, երբ երթուղայինները ճանապարհ են ընկնում։ Նախընտրեց հնարավորության դեպքում ավելի շուտ սկսել աշխատանքները, որպեսզի ժամը 7-ին ճանապարհներն անցանելի լինեն։ Իսկ Ստեփանակերտի փողոցների մաքրումը կազմակերպում է Սան Մաքրում համայնքային ոչ առևտրային կազմակերպությունը։ Ընկերության տնօրեն Ալյոշա Սեյրանյանը մեզ հետ զրույցում ասաց, որ երեք տեղացած ձյան մաքրման աշխատանքները կազմակերպվել են իրենց աշխատանքային պլանի համաձայն։ Երեք ձյուն քաղաքում սկսել է 12:45 րոպեին, արդեն 1:15 բոլոր աշխատողները արդեն հավաքվել էին մեր հիմնարկը։ Եվ արդեն 1:30 առաջի ավտոմեքենան դուրս եկավ ձնահավաք բանաշխատանքների համար։ Հետո արդեն իրար հետ մյուս ավտոներ եղավ, դուրս եկավ։ Մայթերի համար ունենք մի հատ փոքր մինի տրակտոր, այդ տրակտորն ա դուրս եկել։ Ձնահավաք բանաշխատանքները վերջացնելուց հետո իսկույն սկսեցին աղցանման աշխատանքները։ Եվ այդ աշխատանքները տևեց 3 մինչև 3 ժամ 8։ Արդեն իսկ ժամը 4-ի մեր քաղաքում անանցանելի ճանապարհներ չկային։ Իսկ պաշարված ունեք բավականաչափ աղուավազ, եթե դեղումները շարունակական լինեն։ Բաշխի հիմնարկությունը միշտ էլ պաշարով ունենք, նույնիսկ քաղաքապետի տեղեկացնելուց հետո մենք 2 տոննա հաղթարամադրել ենք Հայդրուտի շրջանին, 2 տոննա հաղթարամադրել ենք Շուշվա շրջանին, մեզ ունենք բավականին չափ աղուավազ, նա հերիք է էլ մեզ։ Որքան էլ ճանապարհները մաքրված ու պատրաստված լինեն, միևնույն է, անվտանգության կանոններին պետք է անվերապահորեն հետևել, ասում է Շահեն Գասպարյանը։ Ես խորհուրդ կտայաբարորդներին, որ հատկապես այս ձմռան ժամանակաշրջանում, քանի որ տեղացել առաջին օկտոբեր ձմռային ավադողերից, որպեսզի անփորձան կարողանան կատարել իրենց երթերը։ Յուլիա Վանյան, այսօր։ Այժմ լսենք արտակարգ իրավիճակների պետական ծառայության անցած շաբաթվա օպերատիվ ամփոփագիրը։ Այն ներկայացնում է ծառայության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի աշխատող Սոֆիա Հարությունյանը։ Փետրվարի 3-ից 10-ը արտակարգ իրավիճակների պետական ծառայության ճգնաժամային կառավարման կենտրոնում ստացվել է ընդհանուր թվով 1422 ահազանգ։ Գրանցվել են տարերային բնական բնույթի 49, տեխնածին բնույթի 15 արտակարգ դեպք։ Ճգնաժամային կառավարման կենտրոնում նշված ժամանակահատվածում գրանցվել է սոցիալ-կենցաղային բնույթի 33 արտակարգ դեպք, այդ թվում դռան բացում 3, վերելակի բացում 2, հիվանդի տեղափոխում 6 դեպք։ Շաբաթվա ընթացքում գրանցվել է ճանապարհատրանսպորտային պատահարի 1 դեպք, տուժել 2 քաղաքացի։ Արտակարգ իրավիճակների պետական ծառայության սակրավորական խմբի կողմից ականների եւ չպայթած այլ զենք զինամթերքի հայտնաբերման 7 դեպք է գրանցվել։ Նշված դեպքերում իրականացվել է համապատասխան օգնություն եւ հայտնաբերված գտածոները ոչնչացվել են։ Եղանակի մասին։ Ինչպես հաղորդել են Արցախի հիդրոթերապևտաբանական ծառայությունից, հանրապետության տարածքում վաղը սպասվում է փոփոխական անպամացություն առանց ստեղումների եղանակ։ Վարկյանում 3-ից 8 մետր արագությամբ հարավարեմտի անկամի։ Օդի ջերմաստիճանը հովտային շրջաներում գիշերը 7-ից 13 աստիճան ցուրտ, ցերեկը 0-ից 3 աստիճան տաքություն։ Նախալեռնային շրջաներում գիշերը 12-ից 16, ցերեկը 2-ից 6 աստիճան ցուրտ։